Ողջույն, սիրելի ունկնդիրներ, սիրելի հայրենակիցներ, կրկին ձեզ ողջունում եմ իրավունքի տաղավարից, հայ ինքնության խոսքը հաղորդաշարի շրջանակում։ Այսօր խոսելու ենք երկու կարևոր խնդրի մասին, առաջինը Թուրքիայում և Սիրիայում տեղի ունեցող երկրաշարժներն են, որոնք շատ իհարկե շատ ցավալի իրողություն է, մեր տարածաշրջանում է, և նաև ամեն դեպքում մարդիկ են, անմեղ մարդիկ կան զոհվողներ, էլ չեմ խոսում այն մասին, որ երկու երկրներում էլ ունենք հայացքի ընտանիքներ, զոհեր և վիրավորներ։ Ցավալի իրողություն է։ Հայ մարդը միշտ կարեկցում է ողբերգությանը, որովհետև ապրելով այդ ողբերգությունները հասկանում է, թե դրանք ինչ ծանր են, դժվար են, սարսափելի են։ Հայ մարդու ճակատագրում այնպես է ստացվել, որ երկրագնդում գոյություն ունեցող բոլոր տեսակի աղետները մենք ճաշակել ենք։ Եվ երկրաշարժեր, աղետալի երկրաշարժեր, որի հետևանքով ունեցել ենք ահռելի վնասներ, և նաև մենք հենց այդ նույն Թուրքիայի ձեռքով ունեցել ենք ցեղասպանություն։ Մենք գիտենք ինչ բան է ցեղասպանվելը, մենք գիտենք ինչ բան է, երբ որ մարդը կարող է սրախոխող լինել, բռնաբարվել, դաժան խոշտանգումների ենթարկվել, երբեմն նույնիսկ անմարդկային խոշտանգումների սովորական մարդու ուղեղում չտեղավորվող տառապանքների ու բիրտ վերաբերմունքի։ Ահա այս ամենը մեզ պարգևել է Նիկոլի սիրելի թուրք ազգը, եթե դրանց ազգ կոչենք։ Դրանք բարբարոսներ են, և դրանք ոչ թե ազգ են, այլ թրեր են, որոնք մարդկությանը, կոնկրետ նաև հայ ազգին, նպատակ ունեն ոչնչացնելու և վերացնելու։ Երբ որ թերթում ենք պատմությունը և ծանոթանում ենք ցեղասպանությունը վերապրածների հուշերին, տեսնում ենք, որ ցեղասպանությունը վերապրած մեր նախնիները, մեր մեծերը ասում են, որ եթե ընկած թուրքին հանկարծ օգնեցիր և նա վեր բարձրացավ, տվեցիր նրան կանգնելու հնարավորություն, վստահ եղիր, նա կտրելու է քո գլուխը։ Թուրքը մի անգամ չի, որ ապացուցել է, որ իր նպատակն է Հայաստանը թողնել առանց թուրքերի։ Սովորաբար գիտեք, այս տաղավարում և մեր հյուրերի ներկայությամբ, և երբ որ առանց հյուրի եմ խոսում, ապա մեր սեղանին լինում են մեր մեծերի գրքերը։ Այսօր այդ գրքերը չկան, բայց ես ուզում եմ հիշեցնել, սիրելի ունկնդիրներ, որ մենք պետք է ամեն օր կարդանք, գոնե ամեն երեկո քնելուց առաջ կարդանք Շահան Նաթալիի «Թուրքերը և մենք» գրքից մի քանի էջ, որպեսզի չմոռանանք երբևէ, թե ինչ նպատակներ ունեն թուրքերը, ինչպիսի քաղաքականություն են վարել և ինչպիսին են վարում։ Մենք ցեղասպանությունը հստակ գիտենք, ունենք ցեղասպանության թանգարան, որը ամեն ինչ ապացուցում է փաստերով, վավերագիր փաստերով, հստակ ապացուցում է, թե ինչ է տեղի ունեցել 15 թվականին։ Եվ մենք չպետք է մոռանանք, որ 44-օրյա պատերազմ կոչվող սարսափելի ցեղասպանության ընթացքում ևս Թուրքիան էր, որ անօթաչուներով 21-րդ դարի գեր ժամանակակից ռազմական տեխնիկայով անթույլատրելի զինամթերքով վերացնում էր հայ ազգի ոսկե սերնդին, ոսկե երիտասարդությանը։ Մենք չենք մոռացել, թե սեպտեմբերի 13-14-ին տեղի ունեցած իրողությունների ժամանակ ինչպես վերաբերվեց թուրքը հայ զինվորական կանանց նկատմամբ։ Սա է թուրքի իրական դեմքը։ Եվ եթե մենք ուզում ենք լինել ժողովրդավար, եթե մենք ուզում ենք լինել բարի, կամեցող, ապա կարող ենք ցավակցել։ Կարող ենք
Իհարկե, բոլորս էլ լսելով այդ լուրերը ցավ ենք ապրում, որ անմեղ մարդիկ ոչ խոշտանգվում են, ոչ նրանց սրախող խող են անում, ոչ նրանց հղի կնոջ փորի մեջ մտցնում են սուրը և երեխային հանում են սրի վրա ու մոր աչքի առաջ խորովում են, բայց տիեզերքը ունի հիշողություն և առավել ևս այլ ազգին պատկանող, պատմականորեն պատկանող տարածքում ստեղծել ֆեյք պետություն, փորձել դա զարգացնել, թուրքի դիվանագիտություն օգտագործել, որպեսզի դառնալ գերտերություն և այլն, այդ ամենը տիեզերքը հիշում է և կուտակվելով էներգիան դուրս է հորդում։ Ցավալի դեպք է, բայց հայ մարդը օգնության ձեռք մեկնելու իրավունք այս պարագայում չպետք է ունենա։ Եվ եթե Նիկոլը շատ է ցանկանում թուրքերին օգնել ու փլատակների տակից հանել, ապա ինքը անձամբ պետք է վերցնի իր Էրատոին, Մայրամիգին, մյուսներին և Էրատո ջոկատին և մեկնի Թուրքիա։ Կարող է իր հետ տանել նաև Արաբաթին, կարող է իր հետ տանել նաև Ռուբեն Ռուբինյանին, իր հետ տանել նաև մեր աղք քարտուղարը հանդիսացող Արմեն Գրիգորյանին և էլի շատերին, միգուցե Լենա Նազարյանին, Արփի Դավոյանին և համալրեն թուրքերի փրկություն և օգնություն ցուցաբերողների շարքերը։ Հայ փրկարարները Թուրքիայում անելիք չունեն և եթե հայ փրկարարները, ովքեր որ մեկնել են, վերադառնան, նրանք պետք է, կարծում եմ, ամեն դեպքում պատասխանատվության առաջ կանգնեն, որովհետև ասելիք և արդարանալիք ունեն նախ ցեղասպանության նահատակ, մեր միլիոն ու կես նահատակների առաջ, ապա քառորյա պատերազմի, արցախյան պատերազմի և 44-օրյա դաժան սպանդի ենթարկված անմարդկային ու անթույլատրելի զինատեսակներից այրված մեր զինվորների հոգիների առջև։ Եվ երկրորդ խնդիրը, որի մասին այսօր ուզում եմ խոսել, մենք գիտենք, որ Եվրամիությունը Հայաստան է ուղարկել պատվիրակություն հստակ առաքելությամբ, առաքելության մեջ ասվում է, որ սրանք իրականացնելու են Հայաստանում առավել ևս սահմանամերձ գոտիներում, սահմանամերձ շրջաններում խաղաղասիրական առաքելություն, որպիսի կոնֆլիկտային իրավիճակները թշնամիների հետ, թշնամի պետությունների հետ հնարավորինս կանխեն։ Քանի որ այդ առաքելության ներկայացուցիչները նախկին հետախույզներ են, հակահետախույզներ են և նախկին զինվորականներ են, իսկ մենք գիտենք, որ այս մասնագիտությունները իրենց նախկինը չեն ունենում, և նրանցից յուրաքանչյուրը հստակ որևէ ծառայության ներկա աշխատակից է և սպասարկում է այն ծառայության շահերը, որի ներկայացուցիչն է և ով որ իրեն լիազորել է մեկնել Հայաստանի Հանրապետության սահմանի բրևթը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր հենց այս Եվրամիության պատվիրակների առաքելությունը ընդունելով Հայաստանի Հանրապետությունում, մենք պետք է արձանագրենք, որ նրանցից որևէ մեկը չի գնալու կանգնելու Տավուշի լեռներում, Զանգեզուրի լեռներում, Սյունած լեռներում, Շիրակի բիրտ կլիմայական պայմաններում, սահմանային կետերում կամ ցանկացած այլ թեկուզ Գեղարքունիքում, որևէ տեղ նրանք մեր սահմանում չեն կանգնելու, մեր լեռներում չեն կանգնելու, այ հենց որ կկանգնեն սահմանին, իրենց նուրբ մարմինները անմիջապես կսկան առողջական խնդիրներ և նրանք մեղմ ասած վարկյանների ընթացքում կհեռանան մեր լեռներից։ Այսինքն, ինչ հետևություն պետք է անել։ Պետք է հասկանանք, որ այս առաքելությունը իրականացնողները նստելու են Երևանում, Կապանում, Գյումրիում, Վանաձորում, միգուցե նաև Իջևանում կամ Դիլիջանում, ինչպես հարմար կգտնեն, փափուկ հարմարավետ տաք աշխատասենյակներում, հագեցած ժամանակակից տեխնիկայով և վայելելով հայկական բնության բոլոր
հնարավորությունները, իսկ մենք հյուրասեր ժողովուրդ ենք եւ մեր հյուրերին սիրում ենք հյուրասիրել, ընդամենը ուսումնասիրելու են մեր երկրի ուժային կառույցները ներսից, ինչպես ասում են, տեղում, հողի վրա, գետնի վրա, եւ գտնելու են այդ ուժային կառույցների թույլ կետերը, նաեւ արդեն գետնի վրա պատրաստելու են մարդիկ, ումով փոխարինելու են այսօր մեր ուժային կառույցների համապատասխան աշխատակիցներին։ Պարզ է, չէ, որ այստեղ մեր տարածաշրջանում իրականանում է Ռուսաստանի Դաշնությանը Կովկասյան տարածաշրջանից դուրս մղելու նենգ դավադիր ծրագիրը։ Այդ ծրագրի սպասարկումներն են Քեմալական պայմանագիր, իշխանական կուսակցությունը, կուսակցությունը իր ներկայացուցիչներով, գործադիր եւ օրենսդիր մարմիններով, արդեն կարող ենք ասել նաեւ դատական իշխանություն, դատական մարմնով եւ նաեւ որոշ Սորոսացին եւ Սորոսահպատակ ուժեր, ովքեր տարբեր հանրահավաքներ են իրականացնում եւ որ փորձում են Հայաստանից հեռացնել 102-րդ ռազմաբազան եւ այսինքն ջլատել սահմանը։ Մենք մեզ համար որևէ մեկիս համար գաղտնիք չէ, որ մեր սահմանը այս պահին ռուս խաղաղապահներն են պահում սահմանային անվտանգությունը, 102-րդ ռազմաբազայի ահռելի ներդրումը եւ մեր սահմանների պաշտպանության, մեր երկրի անվտանգությունը ապահովելու գործում ներդրումը իհարկե անուրանալի է։ Եվ օտարերկրյա գործակալները, Հայաստանը կործանել ցանկացողների գործակալները մեր երկրում գետնի վրա, ահա իրականացնում են այս առաքելության մանր մունր կողմը միտինգներով եւ մեր ազգի մի զգալի հատվածին իրենց կողմը տանելով։ Սա այն սահմռկեցուցիչ եւ սարսափելի իրողությունն է, որում մենք այսօր գտնվում ենք։ Այս ամենը վերացնելու համար մենք պետք է կարողանանք ազատվել այն քաղցկեղից, այն չարորակ ուռուցքից, որը իր բջիջները շատ արագ տարածում է, դա Նիկոլ Փաշինյանն է, այսօր Հայաստանի Հանրապետությունում վարչապետի դերը կատարողը, եւ պետք է կարողանանք ստեղծել հայկական ազգային փրկության կառավարություն, որը կարողանա հակասել բոլոր այս դավադիր ուժերի, ծրագրերի իրականացմանը մեր երկրում։ Կասկած չի հարուցում, չէ՞, որ Ռուսաստանին մղելով դուրս, արտամղելով, Թուրքիան իր դիրքերը բարելավում է, ուժեղանում է, եւ ի՞նչ է լինելու մեզ հետ։ Մենք ապրելու ենք Թուրքի ենթակայության տակ, դառնալու ենք Թուրքի ճորտը։ Խնդրում եմ յուրաքանչյուրդ ձեր մեջ այս հարցերի պատասխանները տվեք։ Մենք արդեն ունենք կազմակերպվող պետություն եւ պետականություն, մենք ունենք գրեթե փլուզված եւ դեռևս փլուզվող հայոց բանակ, որը երբեմն տարածաշրջանում ամենամարտունակներ եւ ամենահզորը, եւ այս ամենը կորցնելով մենք կորցնում ենք մեր հայ լինելու իրավունքը։ Եթե մենք ցանկանում ենք լինել հայ, ապրել հայեցի, չկորցնել հայոց պետականությունը եւ հայոց պետությունը, եւ մենք դա անելու, այդ կորցնելու իրավունքը չունենք, ապա մենք պետք է սատարենք ոչ թե Եվրամիության պատվիրակներին, ոչ թե Թուրքիայի դերի ընդլայնմանը եւ տարածմանը մեր տարածաշրջանում, այլ պետք է հստակ կարողանանք այնպիսի քաղաքականություն վարել, որպիսի Ռուսաստանի Դաշնությունը լինի մեր տարածաշրջանում եւ առավել եւս Հայաստանի Հանրապետության դաշնակիցը եւ գործընկերը բոլոր հնարավոր հարթակներում։ Սիրելի հայրենակիցներ, այս ամենի մասին էի ուզում այսօր ձեզ հետ կիսվել, կհանդիպենք հաջորդիվ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։